Grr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 r
Լինեի չոբան սարերում հեռու, գայր անցնեի իր վրանիս մոտով, իրար նայեին կանուշ կարոտով, քնքուշ շպտային քանկարծ իրարու։ Սեք սարերի մեղմ քամին ու մաքուր օդն են հովի կյանքի ամբաժան ընկերը, թոնրի ցանած տաք լավաշը, խնոցիի թարմ կարակն ու նոր կթած կաթը գոտկին նաշևին փչելով արածեցրել է կովերին ու ոչխարներին։ Այսօր էլ հովիվը հավատարիմ է իր գործին։ Կողքից նայելով երանելի է թվում նրա աշխատանքը, բայց այնուամենայնիվ դա այդպես չէ։ Անձրևին, արևին, քամուն ու կայծակի որոտի նա օրհնի բուն սարերում է։ Օհո օրինակ ավելի հաճելի է պետքիրը, քան ստեսենք գյուղի մեջ կամ ինչ-որ քաղաքի մեջ։ Դեջ կա, հովիվի տանջանքը շատ դժվար է, առավոտը շուտ վեր գնալ, առավոտը նորմալ չէ, ջուր չունենք, ապրանքը ջրել, ոչ մի հարմարություն չէ գանա։ Հիմիկա դորը մահան վասվել ես տուն ենթուն կմերնինք, ամեն իրան ուսադվան է, չենք կայնա, ջուրը կմերնիս ջրել չես կայնա, հեջ հարմարություն չունենք։ Բնության հետ կապված այս տարի օրինակ բնությունը առաջ են լավ է, հեմի սաղ քամին փչեց, թոն չեղավ, սաղ վարավ, բնություն բաբշե ուր էր արդեն վեր չասել, օգոստոս ամիսն է արդեն վեր չասել է բնությունը, հոդավոր վեցիս կրնենք մինչև ութ են։ Այս տարվա եղանակը բարենպաստ չէր բնության համար, անձրևի բացակայությունից արոտավայրերը լրիվ չորացել են, դրա հետ այստեղ ոչխարի հոտը ջրելու ավազաններ էլ չկան։ Առավոտյան ժամը 6-ից մինչև 3-ը հովիվը դրսում է, նրա աշխատանքը շատ դժվար է, սակայն նա բնության մեջ գտնվելը գերադասում է գյուղի կամ քաղաքի աղմուկ ու եռուզեռից։